համարձակվեմ այս խաղը կոչել տուրի կենտրոնական հանդիպում, քանի որ այստեղ ընթանալու է անմիջական պայքար առաջին օրը։ Վտանգավոր է արված եւ գտնակայտվում է դարպասում 1-0 շատ արագ։ Շիրակը բացում է խաղի աշիղը։ Յուլեն Այվազյանն է աչքի ընկնում, հիմա կտեսնենք գտնապատկերը, բավականին վտանգավոր։ Գյումրիո կազմակերպեց Շիրակը, թվում էր թե իհարկե վտանգ այդպես չկա, տեսեք Դավիթ Հակոբյանը բավականին լավ փոխանցում է կատարում խորքից եւ միայնակ է դուրս բերում Վիոլեն Այվազյանի դարպասապայի հետ։ Շատ գեղեցիկ իհարկե կոմբինացիա էր եւ այստեղ բավականին մեծ ավանդ ունեցավ իհարկե Դավիթ Հակոբյանը, հրաշալի փոխանցում կատարեց, այսպես կտրեց ամբողջ պաշտպանությունը Փունիկի այս փոխանցումը եւ Վիոլեն Այվազյանը Դելաֆուենտեն էլ սայթակում է, շարունակում է գնդակը մնալ, բայց Շիրակի մոտ Դելաֆուենտե բարձից փոխանցում տուգան այն հապարակ, վտանգավոր է եւ 2-0 2-0 է դառնում աշիվը, Շիրակը կրկնապատկում է աշիվը Բրայան Դելաֆուենտեի փոխանցումից հետո։ Զրո 2-ս է դառնում հանդիպման աշիվը, հիմա կտեսնենք իհարկե կրկնապատկերը եւս մեկ անգամ, այս գնդակը կա, տեսնակ ինչպես գրանցվեց, ահա տեսեք Դելաֆուենտեն փոխանցում է կատարում տուգանային հրապարակ եւ Շիրակը կրկնապատկում է հաշվի տարբերությունն է եւս մեկ անգամ, այս ռակուրսից եք տեսնում եւ Վիուլեն Այվազյանը, այո Վիուլեն Այվազյանը դառնում է դուբլի հեղինակ։